Գործիքները խնդիր լուծել, պիտի տան գիտնականները, ես էդ պես եմ տեսնում։ Պարոն Գորգիսյան, ամենայն հարգանքով ես այլ բան էի ասում, մի քիչ իրար մենք ճիշտ չընկալեցինք։ Ես ասում եմ, ճիշտ եք ասում, բայց արդեն ապացուցված է, թե որևէ գործ ուզում ես պրավալի տանել, հանձնաժողով ստեղծիր, կոմիտե ստեղծիր, միավորում, առանձնացրու, հիմա ձեր ասած այդ տարբերակն է, մի հատ էլ առանձնացնենք, եթե արդեն կա ռազմաարդյունաբերության ինստիտուտ է, ինչ ենք մենք իրանից դուրս բան ստեղծում, ես ասում եմ, այն ինչ ասում եք, ես կարծում եմ, որ լավագույն միտումներով և նպատակներով եք ասում, ասում եմ մեխանիզմը, որ դուք ասում եք, ինքան էլ արդյունավետ չի ու չի կարող աշխատել, որովհետև կոմիտեից դուրս կոմիտե, խմբից դուրս խումբ, հանձնաժողից դուրս հանձնաժողով, ի՞նչն է խանգարում այդ ամեն ինչը, լինի հենց ռազմաարդյունաբերություն։ Մեկ ու կես տարի առաջ մենք իրար որոշում կայացրեցինք, հանեցինք ռազմաարդյունաբերությունը ՊՆ-ից, այնպես չի, որ ես կարծում եմ, որ մի տարվա մեջ արհեստական ինտելեկտ սարքեցին, մեկ ու կես տարվա մեջ կամ ինչ-որ քայլ արեցին, որը տենց լուրջ արդյունք տվեց պատերազմում, ինչը շատ ցավալի է, այսինքն երկու կողմն էլ մենք տեսանք։ Հիմա ես ուղղակի սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, որ նորից մի հատ խմբի մեջ խումբ ստեղծել, համասարանի կողքը կոմիտե ստեղծել, այդ անել ավելի բարդ ճանապարհ է ու ինտուիտիվ զգում եմ, որ ոչ մի տեղ տանող ճանապարհ է, որտեղ այդ խնդիրը ուրիշ տեղ պետք է լուծվի։ Ու այլի ասում եմ, այստեղ կարևորը պահանջարկ առաջարկ խնդիրն է, այսինքն այո, պաշտպանության նախարարությունը, զինված ուժերը իրենք գերատեսչություն են, որ անվտանգությունն են ապահովում, իրենք պետք է իջացնեն պահանջարկը և արդեն առաջարկը համասարանները ձևավորեն, ասի ինձ պետք է մի բան, որ 15 կիլոմետրի վրա ֆիքսի մարդու դեմքը, ով դա անի, այդ արդեն պետության գործառույթն է, որ համասարանը կամ ուսանողների խումբը դա կանի, կստանա պետությունից օրինակ 100 միլիոն գրանտ և վերջ, դա է լավագույն ստիմուլը անելու այդ աշխատանք։ Շնորհակալություն, իրականում այն ինչ դուք ուզում եք նախագծում կա և որևէ այդպես տարբեր տեղերից դուրս գալու նոր ինչ-որ կոմիտեի մեջ կոմիտե ստեղծելու մասին չի խոսքը, ռազմաշնաբերության համալիրը կա, բայց այն այսօր չունի գիտական բաղադրիչ, մենք ունենք ռազմաշնաբերության համալիր, որը թույլ կտաք ավարտեմ, ինքը չունի գիտական բաղադրիչ ու ամբողջ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ գիտական կենտրոնները գնում են խոշորացման, այսինքն մի բուհի վրա մենք չկարողանանք որպես պետություն կամ բուհի միջոցներով այն լաբորատորիաները սարքի, այն սարքավորումը ձեռք բերի, որը մեզ պետք է, բայց համատեղելով այդ ամբողջ ռեսուրսները միտեղ, եթե մենք ունենայինք, չգիտեմ, տրիլիարդ դոլարների բյուջե, ես համաձայն կլինեի, որ ամեն բուհին մենք տանք այդ գումարները, ինք ունենա համապատասխան լաբորատորիաներ եւ այն, բայց մենք չունենք այդ հնարավորությունները։ Եվ մենք առաջարկում ենք, որ այդ ներուժը կուտակել միտեղ, հավաքել միտեղ, որը կապ կունենա եւ ռազմաշնաբերության հետ եւ անվտանգային համակարգերի հետ, այնտեղից կբերի առաջարկները եւ շատ հաճախ նաեւ մինչեւ շուկայում նոր բան դուրս չի գալիս, մենք չենք զգում, որ դա մեզ պետք էր։ Մինչեւ այդ հեռակառավարման հեռուստացույցները դուրս գալը շուկա, մեզ բոլորիս կարծում էինք, որ այդ այլը կգնանք կսխմենք, մինչեւ անլար հեռախոսների դուրս գալը, դե կրկնեմ, անվտանգության ոլորտը իներտ ոլորտ է և այնտեղ պիտի առաջարկներ գնան, անընդհատ առաջարկներ գնան, իսկ այդ առաջարկները ավելի լավ տարբերակ որտեղ կգեներացվեն, քան սա, մենք գոնե այս պահին չենք կարողացել մտածել, ես կարծում եմ սա լավագույն լուծումն է, որ այսօր մեզ կարող է օգնել, մենք ամբողջ ռեսուրսները ներդնում ենք միտեղ, գիտական պոտենցիալը ներդնում ենք միտեղ և այդտեղից ստանում ենք արդյունք, որը օգտագործում ենք պաշտպանության նախարարությունը, չի գիտեմ, ԱԱՑ-ն, ոստիկանությունը ունի որոշ բաներ, որոնք կարող են դուրս գալ շուկա վաճառքի ազատ։